2019 թվական հոկտեմբերի 6. 14 երկիր ներկայացնող 75 արտասահմանցի եւ 30 հայ երաժիշտներից բաղկացած նվագախումբը իրական ժամանակում կատարեց արեստական բանակարության գրած երաժշտությունը։ Այդ մասին կպատմենք քիչ անց։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի պատմությունը սկսվում է 2006 թվականից։ Դարձավ ուսանող ընկերների երաժշտական հավաքատեղի։ Հետո ուսանողները դարձան հմուտ երաժիշտներ։ Ուսանողական նվագախումբն էլ վերածվեց Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի։ Չկար պատկերացում կլինենք երիտասարդական, կլինենք սիմֆոնիկ, կամերային, լարային, ուղղակի տենց ցանկություն կար, որ լինենք միասին և աշխատենք միասին։ Կանգնած էին կոնսերվատորիայի դիմաց, Սերգեյին տեսա, մոտեցա, խոսում էինք ու ասեց, բա գիտես, տենց մտքեր կա նվագախում ստեղծելու ու միանգամից առանց մտածելու իրան ասեցի, որ իմացիր, որ դու դաշնակահորուհի արդեն ունես։ Մինչև շատ ուշ փորձեր էինք անում, որովհետև մենք այն ժամանակ ուսանողներ էինք և պետք է մեր լեկցիաները ավարտվեին, որ մենք կարողանայինք փորձեր անենք ու մեր փորձերը սկսում էր ժամը 5-ից 5:30-ից մինչև երբ որ ավարտենք մեր ծրագրերը։ Սերգեյին առաջարկեց, որ ես նաև զբաղվեմ նոտաներով, քանի որ անընդհատ անհրաժեշտ էր նոր նոտաներ գտնել, դրանք պատրաստել, ինձ համար մի քիչ զարմանալի էր, ինչու հենց ես։ Տարիներ հետո այդ հարցին են տվեցի, ասաց, ես որ տեսա դու ոնց ես գործիքը բացում, արկղից, որ հանես նվագելու, հասկացա, որ դու շատ դետալների նկատմամբ ուշադիր ես ու դա ոնց որ իմ համար եղավ կարևոր կետ, դա քեզ վստահելու համար։ Դե միշտ որ մի բան սկսում ես, մտածում ես, որ փայլուն ապագա պետք է ունենա ու ամեն ինչ անում ես դրա համար, անկեղծ ասած չէի սպասում, որ այսքան կարճ ժամանակահատվածում կլինի։ Սեպտեմբերի վերջ 25-26 ունեցանք մեր առաջի փորձը, որը որ ղեկավարեց սկզբից Յուրի Հայկովիչը, որպես սիմվոլ, դե սիմվոլիզմ, և հետո արդեն ես շարունակեցի։ Շատ լավ եմ հիշում առաջի փորձը։ Գնացինք ով որտեղ ուզեց նստեց, ես նստել էի երկրորդ ութակների մեջ և հիմա սկսում ենք չի ստացվում։ Շատ բարկացավ Յուրի Հայկովիչը ու փորձելու ընթացքում, որ հա մի քանի տակտ փորձում ենք, երևի նկատեց, որ մի քիչ ավելի լավ երևի ինձ մոտ է ստացվում, որովհետև ասեց դու վերկաց արի նստի ստեղ, կոնցերտմայստերը աթոռին։ Ես խելոք երկրորդ ութակներից վերցրեցի գործիքը, եկա, նստեցի և մինչ օրս նստած։ Առաջին ստեղծագործությունը Շուբերտի սիմֆոնիաներից էր, բայց չեմ հիշում, որ երրորդն էր։ Շուբերտ 5-րդ սիմֆոնիան։ Չորս ամիս հենց խմբի անդամներ նոր ու գիշեր պետք է պատրաստվեին առաջին համերգին։ Այն առաջինն ու ամենահիշարժանը եղավ։ Սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր և ունեցանք փայլուն համերգ հունվարի 25-ին մեր առաջի BBM-ը, որը իսկապես լսելով արդեն 16 տարի անցել է, դե լսում եմ և տեսնում եմ, որ կա որակ,
մեծ իմպուլս էր, որ 16 տարի անցել է, եւ նվագախմբի հաջողությունները նաեւ կապված են այդ առաջին իմպուլսի հետ, որը որ մաքսիմալ պերֆեկցիոնիստական սկզբունքով դմոտիկացանք եւ ստացվեց։ Շատ հստակ պատկերացում ունեի, թե ինչ պետք է հասցնեմ։ Մենք այնքան կենտրոնացած էինք, որ ամեն ինչ կարողանանք ցույց տալ լավ եւ լավ նվագել, եւ որ միայն այդ ծափ փողությունների ժամանակ հասկացանք, որ ունկնդիր կա եւ ունկնդիրը տեղում է, ունկնդիրը լսում է եւ գնահատում է։ Պետք է խոստովանեմ, որ շատ մեծ հաջողություն ունեցանք, անսպասելի, մենք չենք սպասում, որ նման արձագանք կլինի, մեծ երաժիշտներ, պրոֆեսիոնալներ շատ բարձր արձագանքեցին եւ բարձր գնահատական տվեցին, եւ դա մեզ ավելի ստիմուլ տվեց, որ ավելի մեծ ենթուզիազմով սկսենք աշխատել։ Առաջին շրջագայության հասցեն Մոսկվան էր։ Վլադիմիր Սպիվակովը ինքն էր հավատացել նվագախմբի ուժերին։ Չայկովսկու անվան համերգասրահում հնչեց Խաչատրյան։ Նվագախումբը ցուցադրեց հնարավորություններն ու եկավ շնորհավորանքներով 60 ճամպրուկներով։ Մա տարիներ անց արդեն նման հուսմունք ոչ մեկից մոտ չկա։ Տարբեր շատ պատասխանատու համերգներ են լինում, բայց ինչ որ ուրիշ որակ է ստացել, իսկ այն ժամանակ մենք իրոք հուսմունքից դողում ենք։ Իհարկե արձագանքները շատ լավն էին ու շատ հայտնի մարդկանցից, որտեղ Դալիճը լեփլեցուն էր Մոսկվայում հայտնի երաժշտագետներով, հայտնի դիրիժորներով, շատ հետաքրքիր հանդիսատեսում էինք եւ արձագանքները իրոք շատ լավն էին ու դա իրոք շատ մեծ ստիմուլ էր գործը շարունակելու։ Շրջագայությունները դարձան սովորական։ Նվագախումբը սկսեց հմտանալ ու ամենադժվար իրավիճակներից դուրս գալ։ Եղան Գերմանիայում, Ֆրանսիայում, Ռուսաստանում, Բելգիայում, Նիդերլանդներում։ Նրանց նվագը հնչեց Փարիզի Օպերա Գարնիեում, Բեռլինի Կոնցերտհաուսում, ՀԱԳ-ի Դոկտոր Անտոն Ֆիլիպս Զալում, Բրյուսելի Կերպարվեստի Պալատում։ Նվագախումբը մասնակցեց բազմաթիվ միջազգային փառատոնների։ Կարամ առանցնացնեմ, երբ որ Իտալիայում Ռեքվիեմ էինք նվագում Վերդի ու հանդիսատեսը արցունքներ աչքերից դուրս էին գալիս ու շնորհակալություն էին հայտնում։ Շատ տպավորիչ է, դրսում համերգներ ունեցել ենք։ Երկներ կան, որ շատ սառը հանդիսատեսա, դու իրանց էմոցիաներից չես հասկանում, իրանց դա դուր եկավ, թե դուր չեկավ, բայց հետո դու մտածում ես երևի երկրի ժողովրդից ա, նույն օրինակ Էստոնիան, Էստոնիայում կյանքում չես հասկանում, ինչ էմոցիա է հանդիսատեսը ապրում, իրան դա դուր եկավ, թե դուր չեկավ։ Շատ տպավորիչ էր մեր վերջի Եվրոտուրը, որի ժամանակ մենք ելույթ ունեցանք Պրահայում, Վիենայում, Բեռլինում, Մոսկվայում և նվագել ենք ամենահայտնի դահլիճներում։
նվագակցեցինք Մաքսիմ Վինգերովին, աշխարհը հռչակ ջութակահարին, եւ երբ որ մենք նոր ենք ստեղծվում, մեր մտքով չէր անցնում, որ կգա մի օր, որ մենք ելույթ կունենանք այդ հանրաճանաչ դահլիճներում. Մեր Բեռլինի համերգն է ամենա տպավորիչը, որը որ փոխեց մեր կյանքը, բարի հենց բուն իմաստով փոխեց, որովհետև փայլուն համերգ էր, հոտնկայս հապածապարություններ, դալիճը լեպլեցուն էր։ Մոտ 17 կամ 18 օր հետո ստացանք նամակ, որ փառատոնի ղեկավարությունից, դա ամենահին փառատոնն է Գերմանիայում, շնորհավորում են մեր պետությանը, որտեվ նվագախումբ, որը որ ներկայացեց Հայաստանը ամբողջ պատմության ընթացքում փառատոնի, ամենափայլուն դպրոցն թողեց եւ կատարյալ էին։ Դա փոխեց մեր կյանքը, դա փոխեց մեր ընկալումը, թե մենք ինչի ենք ունակ։ Մինչեր պետական կարգավիճակի հասնելն առանց աշխատավարձի աշխատող երաժիշտները 2008 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ դարձան պետական նվագախմբի անդամներ։ Այսօր արդեն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի անդամներ։ Երաժիշտներից շատերն անվանում են Հայաստանի պետական ընտանեկան սիմֆոնիկ նվագախումբ։ Խմբում արդեն մի քանի ընտանիք է կազմվել։ Մեծ ամուսնացած զույգ ունենք և մի զույգ էլ, երկու զույգ էլ արդեն ամուսնանալու շեմին են։ Ընկերություն չէ, մենք մի ընտանիք ենք, ու նույնիսկ ոչ միայն այն երաժիշտների հետ, ում հետ եղել ենք մենք ամենասկզբից, առհասարակ, գրեթե մենք ամեն օր հանդիպում ենք, բավականին շատ ժամանակ ենք անցկացնում իրար հետ, այլ չեմ ասում ճամփորդությունների մասին, երբ որ 10-ից ավել, մինչև գրեթե մի ամիս գնում ենք ճամփորդելու և բոլորս իրար հետ ենք։ Երբ որ տարեդարձ է լինում, փորձը սկսում է Happy Birthday նվագելով, պարտադիր նվագում ենք, ծապահարում ենք, երաժիշտին շնորհավորում ենք։ Երբ որ ամուսնությունը տեղի ունենում կամ երեխա է ծնվում, մենք այսպես ասած տուշ ենք նվագում։ Տա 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 դրա տա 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 դրա տա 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 դի տա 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 այդ ենք։ Սպիվակովի նվագախումբը եկել էին հյուրախաղերով Երևան ու մենք համատեղ համերգ ունենք, մոթը ռեքվիեմ պիտի նվագենք, միացել ենք իրենց նվագախմբին ու կոնցերտմայստերը մոտեցավ ինձ, ասեց, ձերոնք ֆուտբոլ խաղում են, իհարկե։ Ասում է, գիտեք, մեր մոտ տրադիցիա է, ամեն շաբաթվա այս օրը մենք գնում ենք ֆուտբոլ խաղալու, եկեք հիմա միասին գնանք ֆուտբոլ խաղանք։ Ես էլ ասում եմ, բայց վաղը համերգն է, վտանգավոր է, ո՞նց գնանք այսօր ֆուտբոլ խաղանք։ Ասում է, ինչի դուք ո՞նց եք ֆուտբոլ խաղում, ոտքերով չեք խաղում, ձեռքերով ենք մենք նվագում, էլի դե։ Ու գնացին, շատ լավ խաղ ունեցանք, արդեն չեմ հիշում, երևի հաղթեց ընկերությունը, հա, բայց շատ լավ փորձառություն է, շատ լավ հիշողություն է, նման բան էլ չենք ունեցել։
երկու տարի առաջ հասկացա, որ մենք ոչ մեկին աշխատանքից չենք ազատել, որովհետև կամ մեր նվագախումբում չի եղել մեկը, ով որ իրեն կպահի այնպես, որ կարիք կլինի այդպիսի կարգապահական տույժեր կիրառել, կամ ուղղակի, եթե նույնիսկ եղել են այդպիսի մարդիկ, այդ մարդիկ մեր նվագախումբում դարձել են այնպիսին, ինչպիսին մթնոլորտն են։ Նվագախմբի հաջողության գաղտնիքներից մեկը դասական արվեստում նոր արարություններ անելն է։ Ամեն մի նոր ծրագիր, մի նոր զարմանք, մի նոր մարտահրավեր ու մի նոր հաղթանակ է նրանց համար։ Օրինակ պրոյեկտը, որ մենք Դուբայում ենք արել, Դուբայ օպերայում, ֆիլմի, ասենք, ընթացքում մենք նվագախմբը ապահովում էր երաժշտական մասը ֆիլմի։ Այդ է իմ համար նախ առաջին անգամ շատ բարդ էր, որտեվ դա տենց մանրակրկիտ աշխատանք է, վարկյանով պետք է բռնի, այսինքն ձայնը եւ այլն։ Այ իմ համար զարմանալու էր, որ այդպիսի բան էլ կարելի անել փաստորեն։ Սիմֆոնիկ Ջեքսոն, Արամ Խաչատրյանի գործերը ջազային մեկնաբանությամբ, քարթուն նոնստոփ, Հոլիվուդ նոնստոփ, ցանկը մեծ է, հաղթանակները եւս։ Փորձարկումներից մեկն էլ արհեստական բանականության գրած երաժշտությունն իրական ժամանակում կատարելն էր։ Շարականների հիման վրա վերլուծելով նա ինչ-որ նոր բան էր ստեղծում։ Փորձարել ենք, որպեսզի կարողանանք կարդալ ինչ է գրվում։ Ռիսկի դիմեցին համերգի ժամանակ արդեն, որ այդպես ռեալ ժամանակի ռեժիմով այդ բանը անել էլի։ Արհեստական բանականության հետ կապված վախեր կա իհարկե, վախենալու արհեստական բանականությունը կարողանում է անել այն, ինչ որ այն մարդը կարող է։ Ուզում դեռ դրան հավատամ, որ դեռ երիտասարդ ենք, տեխնոլոգիաները չեն կարող լինել մեր տեսադաշտից դուրս։ Եվ այո, արհեստական բանականությամբ մենք հպարտ ենք, որովհետև մենք այսօր միակ նվագախումբն ենք աշխարհում, որը որ օրինակ 2019-ին WCIT այդ համաժողովին մենք ներկայացինք այն գաղափարը, որի մասին առ այսօր դեռ խոսում են։ Մենք միակն ենք, որ ունենք այն գիտելիքը, որ ոնց է պետք աշխատել բանականության հետ, որ ստանալ արդյունք։ Իրականում բոլոր այդ մտքերը, գաղափարները, դրանք բոլորը գալիս են Սերգեյ Սմբատյանից։ Եվ շատ անգամ, երբ որ նա առաջարկում է այսպիսի մի նախագիծ իրականացնել եւ մանրամասն նկարագրում է, թե մենք որտեղ պիտի հասնենք, առաջին հայացքից մի գուցե մտածում ես, որ դա երևի անհնար է։ Սակայն ես համոզվել եմ, որ անհնար ոչինչ չկա։ Մենք ունենք ծրագիր երիտասարդների համար եւ գնում ենք բուհեր եւ նվագում ենք շատ պոպուլար երգություն։ Մեկ անգամ հանդիպեցի մի տղայի, որը որ շատ ազնիվ ասեց, որ գիտեք, Սերգեյ, ես ձեր համագին ներկա եմ բժշկական համալսարանում, շատ լավ հիշում եմ,
ու այդ համագից հետո իմ կյանքը փոխվեց։ Շատ հաճելի է լսել նման բան, եւ ես ինձ թույլ տվեցի ասել, իսկ ինչ նկատի ունեմ։ Ես զգացի այդ համագին, որ ինձ պետք է, որ ես լսեմ դասական 30, դա ինձ ավելի ուժ է տալիս։ Եվ տեսնում եմ տղային մեր համերգներին։ Մենք ունենք շատ պատրաստված ունկնդիր մեր շուրջ երիտասարդ, եւ որանում ենք դասական Jackson, որը որ փոխեցինք Symphonic Jackson, դա այն է, որ լայն մասաները կգան համերգի, կլսեն Michael Jackson-ի երաժշտությունը, որը որ փայլուն երաժշտություն է, Symphonic նվագախմբի կատարմամբ, կզգան այդ էմոցիան նվագախմբի հանդեպ, եւ որ մենք կատարում ենք արդեն Mahler եւ Shostakovich, այդ զանգվածից լայն 10% կամ 20%-ը վերադառնում են արդեն սիրելով նվագախումբը։ Շատ դժվար իրականանալի գոնը թե ինձ համար 2016 թվականին, երբ մենք ստեղծեցինք անկախության սերունդ համահայկական նվագախումբը եւ երգչախումբը ամբողջ Հայաստանից 1100-ից ավելի երաժիշտներ բեմի վրա Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ ներկայացրեցին մեր անկախության 25-ամյակի գլխավոր այսպես համերգը։ Միայն բեմում կար 1100 երաժիշտ, երգիչ, նվագախումբ, և բոլորը միասին շատ մանրամասն պարապեցին և ներկայացրեցին այդ ծրագիրը։ Այսօր բազմաթիվ փառատոնների պաշտոնական նվագախումբն է։ Արմենիա, Արամ Խաչատրյան։ Պիկ շրջաններ մեզ մոտ հիմնականում լինում է ֆեստիվալների ժամանակ, օրինակ Արմենիա ֆեստիվալը, Խաչատրյանի մրցույթ փառատոնը, որ ամեն օր մենք ունենք համեր։ Մի քանի համերգ օրվա մեջ տենց կարող է հյուրախաղերի ժամանակ լինի, երկու, բայց երկուսից ավել դա ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ ձգե։ Այդ աշնանային ֆեստիվալներ ունենք շատ, այդ ժամանակապիկ լինի։ Դե նվագախումբը օրինակ ստեղծեց հայ կոմետրական արվեստի փառատոն 12 տարի առաջ, 13-րդ կլինի այս տարի, դա այն շատ համարձակ քայլն էր, որ մենք չունենք Հայաստանում ժանակից փառատոն։ Ընդհանուր գունապատկերի մեջ նվագախմբեր, եթե դուք կարողանում եք անդրադառնալ ժանակից երաժշտություն, ճիշտ է, դուք արդեն ինչ-որ մի կետում եք, որ տենց բան եք ձեզ թույլ տալիս։ Մենք ստեղծել ենք Խաչատրյանի անվան միջազգային փառատոն, որը որ կարծում եմ, որ չէր կարող չլինել Հայաստանում։ Armenia փառատոնն ունենք այն փառատոնը, որը որ շատ ավելի մատչելի ֆորմատով անհավանական մեծ աստղերով ներկայացնում է Հայաստանը, եւ որովհետեւ ես պատկերացնում եմ, որ մեր երաժշտությամբ, մեր ծրագրային հարստությամբ մենք կարող ենք լինել հետաքրքիր աշխարհին, որ մարդիկ կարող են գալ Հայաստան եւ լսել համերգներ։ Եվ ունենք ժամանակից դասականներ փառատոն, որը որ արել ենք, բայց ցավոք սրտի կոവിഡ്ի պատճառով մենք ստիպված էինք չեղարկել 2020-ի փառատոնը, եւ շատ մեծ ոգևորությամբ հիմա աշխատում ենք շատ ավելի մեծ փառատոնի համար, նույնպես ժամանակից, բայց ոչ միայն հայ կոմպոզիտորների, այսինքն միջազգային այդ մեծ աշխարհում ժամանակից կոմպոզիտորների անդրադարձը Հայաստանում, դա նույնպես մեր համար մեծագույն հաճույք է եւ մեծ առաքելություն։ Նվագախումբը համագործակցում է աշխարհահռչակ վարպետների հետ՝ Վալերի Գերգիև, Վլադիմիր Սպիվակով, Մաքսիմ Վենգերով, Դենիս Մացուևով, Վադիմ Ռեպին, Գրիգոր Ժիսլին, Քշիշտով Պենդերեցկի, Վահագն Պապյան, Բորիս Բերեզովսկի,
Zahar Bron եւ այլք։ Համերգներով ներկայացել է համաշխարհային կարգի կոմպոզիտորների հետ՝ Քրիշտոֆ Պենդերեցկու, Սեր Կարլ Ջենկինսի, Գիականչելի, Տիգրան Մանսուրյանի։ Երաժիշտը դա դիրիժորի գործիքն է, այսինքն ինքը ամենամեծ դերը ունի նվագախմբում։ Եթե իրանք լավ դիրիժորներ են, մենք շատ արագ մերվում ենք ու նվագախումբը լրիվ ուրիշ ձայնաստանում ու ընդհանրապես շատ լավ բան է, որ ուրիշ լավ դիրիժորներ են մեր այդ աշխատում, նվագախումբը միշտ շարժի մեջ է ու միշտ առաջ է գնում դրա շնորհիվ։ Հաճախ աշխատում ենք իտալացի դիրիժոր Ջանլուկա Մարչիանոյի հետ, իդեպ ինքն էլ ընտանեկան կապեր ստեղծեց մեր նվագախմբի հետ, մեր նվագախմբից աղջիկ տարավ։ Իր հետ շատ ենք սիրում աշխատել, որովհետև բարձր կարգի պրոֆեսիոնալ է ու միշտ համերգից հետո դու զգում ես, որ անցավ համարյա իդեալական ամեն ինչը, դրանից բավականություն ես ստանում։ Մացուևի հետ էինք փորձում ու համերգ ունենք։ 1-2 տարվա օրկեստր էինք էլի, դեռ փորձառու չենք ու ինքը եկավ համերգի օրը։ Չայկովսկու դաշնամուրային կոնցերտն էինք նվագելու, դե շատ հուսված, բան լարված էլի նստացենք։ Եկավ շատ սենց հանգիստ, առանց կանգնելու, մի շնչով նվագեցինք, վերջնել, նույնիսկ չվերջացրեցինք, ասես լավ, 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 ու գնաց։ Որ ամեն ինչ լավ է, ինչ փորձենք։ Ես այնքան լավ եմ հիշում, որ դա շոկ էր ինձ համար, իսկ հիմա տարիներ հետո դա ինձ համար դառել է նորմա, որ կարա այդպես է լինի։ Ռոմանովսկու հետ էր, որ համերգ ունենք, ոչ միայն չենք փորձել, ինքնաթերը ուշացավ ու ինքը համերգից ուշացավ։ Մենք առաջի բաժինը նվագեցինք մեր սիմֆոնիան, դեռ վայրեջք չի կատարել ինքնաթերը։ Մենք կանգնած ենք կուլիստերում, սպասում ենք, երբ պիտի գա։ Մի երևի 30 րոպե եղավ այդ ընդմիջումը, բայց հանդիսատեսը, մեր հավատարի մշտական հանդիսատեսը սպասեց, որ Ռոմանովսկին 8-ավականից գա ու առանց փորձ միանգամից դեմ։ Մենք ունենք մշտական հանդիսատես։ Կան մարդիկ, որոնք իրենց տեղը ունեն, ու դու որ մտնում ես բեմ, ոնց որ ներկա բացական ես մի հատ։ Այ կան։ Լավ։ Մեկ-մեկ լինում է, օրինակ, որ այդ մարդիկ չկան, արդեն ֆիտ ասում ես, «Էս ինչ անծանոթ հանդիսատես է, էս ինչ որ մի բան են, չի»։ Վերջի տարիներին նկատել եմ, որ փոքրները շատ ավելի շատ են գալիս համերգի, քան մեծահասակները։ Որական մի քանի ժամ փորձ, տարեկան 50 համերգ և արդյունքը նոր որակն է։ Հայաստանն աշխարհում հնչում են նաև այդ նոր որակով։ Գիտեք, դե բնականաբար ես կուզեմ, որ աշխարհը Հայաստանը ընկալի մաժոր տոնայնությամբ։ Դեկեք առանց նշան դո մաժորը։ Միայն մաժոր տոնանության մեջ։ Երևի թե ռե մաժոր։ Հայաստանը պետք է ինչի երևի դո մաժոր,
շատ կայուն, շատ բաց, շատ ազնիվ։ Մի բեմոլ մաժոր, ոտքի կանգնացնող խրոխտ և հերոսական տոնայնությունն է։ Այսինքն, օրինակ, ինչ-որ բան խոսելուց, եթե ուզում ենք կատակել հենց երաժշտական լեզվով, ասում ենք, այդ նույնը կասես մի բեմոլ մաժորում, այսինքն կասես հստակ, խրոխտ, և ես կուզենայի, որ մեր երկիրը հնչի, այսպես, դեր ասած, մի բեմոլ մաժորում։